Բարի օր, Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ։ Մարտի 8-ին Հայաստանի Հանրապետությունում սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը մարտի 3-ից 8-ը, ինչպես գիշերը, այնպես էլ ցերեկը, աստիճանաբար կբարձրանա 10-ից 13 աստիճանով։ Շիրակի մարզում գիշերը սպասվում է -5-ից -7, իսկ ցերեկը +3-ից մինչև +5 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը սպասվում է -3-ից -5, իսկ ցերեկը 5-ից 7 աստիճան։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 0-ից 2 աստիճան, իսկ ցերեկը 10-ից 12 աստիճան։ Արմավիրում գիշերը սպասվում է 0-ից 2 աստիճան, իսկ ցերեկը 10-ից 12 աստիճան։ Գեղարքունիքի մարզում գիշերը սպասվում է -5-ից -7, իսկ ցերեկը 2-ից 4 աստիճան։ Լոռու մարզում գիշերը սպասվում է -2-ից -4, իսկ ցերեկը 6-ից 8 աստիճան։ Կոտայքի մարզում գիշերը սպասվում է -3-ից -5, իսկ ցերեկը 5-ից 7 աստիճան։ Սյունիքի մարզում գիշերը սպասվում է 1-ից 3 աստիճան, իսկ ցերեկը 9-ից 11։ Տավուշի մարզում գիշերը սպասվում է -1-ից -3, իսկ ցերեկը 7-ից 9 աստիճան։ Վայոց Ձորի մարզում գիշերը սպասվում է -1-ից -3, իսկ ցերեկը 8-ից 10 աստիճան։ Մաղթում ենք ձեզ հաճելի ու տոնական օր, վայելեք ձեր օրը, մնացեք Օրագիր Նյուզի հետ։